Վերջապես արև այսօր, տեսնենք ինչքան կդիմանա այդ արևը, մինչև էլի անձրև գա, Էվրեց արդեն սունկ աճ է եւ բան, մամրակալում եմ, այո, ասենք ես այլևս ես յոժ չեմ, ես գորտ եմ։ Какая прекрасная мокрая погода. Բարև ձեզ, սիրելիներս, գրանցվեք ալիքից, տարածեք եւ նաեւ հիշեցնեմ, որ ամսի 26-ին Կամերային թատրոնում խաղում եմ Էն Լորուձորն է ներկայացումը ժամը 9-ին։ Երեկոյան, որտեվ անձրևա Սարի թատրոն չգնացի, դեռ հնարավոր չի ընդե աշխատել, դեռ Կամերայինում եմ, տեսնեմ ինչքան կդիմանանք։ Ինչևէ, մի ինտերվյու տեսա, մի երիտասարդ աղջիկա, որը որ դերասանուհի է, հայտնի, եւ ես ուղղակի հերուսացուց չունեմ, բոլորին չեմ ճանաչում, այդ նորերից։ Հարցեցին ինչի համար եք եկել, ասում եմ, դե եկել եմ Սրբազանի շարժմանը միանալ, ասեց ինչի, ասեց դե որտեղ ուզում եմ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հենց այդքան ասեց, բան։ Ու հետո կարդացի կոմենտները, մի ավելի այլանդակ, ավելի էլ սեռական բնույթի, էլ ընտանիք, էլ ամուսին, էլ երեխեք, էլ ես ինչ ասես, ասենք, այդ աղջկան չասեցին։ Գիտեք, ես ուղղակի զարմանում եմ մարդկային այդ անպարկեշտության վրա, էլի, որովհետև տեսեք, անպարկեշտությունը չէ, ոնց ասեմ, ոչ մի կենթանի իր նմանակին, իր, ասենք, կենթանին կենթանում չի տանջի, էլի, ասենք, կուտի կարող է, ասենք, տարածքի համար կռիվանի, ինչ որ տենց էքի համար կռիվանի, հա, երեխեքի համար կռիվանի, բայց դնես տանջես, վիրավորես, սպամ դանդաղ, սպամ դա մենակ մարդուն է բնորոշ, ու ես ուղղակի զարմանում եմ, թե մենք ինչքան նախնադարյան բաներով ենք ապրում, էլի, այսպես ասած, բարքերով ենք ապրում, հա, երբ որ մարդկանց կարող է տենց ոչ թե ուղղակի սպանում էին ինչ որ բանի համար, այլ դանդաղ տանջելով էին սպան։ Դու գիտեք, որ խոսքը կարա սպանի մարդուն, հո բոլորը ինձ նման պատոշ չեն, ժողովուրդ, ես օրնակ, հա, ես իմունիտետ ունեմ, ինձ էլ ասենք, եվ ինչ որ բան դուները չի գալի, էլ ծնողների գերեզմանով, երեխեքով, բանով, տենց ինձ սա ասենք հայհոյանք բանման, ասենք ես դրա վրայից անցնում եմ, որովհետև հայհոյանքը եթե պատասխանում ես, դա նշանակում է ընդունել ես, եթե չես ընդունում, այդ հայհոյանքը էլ իրաց վերադառնում է բումերանգի նման, դա իմ փիլիսոփայությունն է, կարող ես խալեմ, անթավ սիբի մեկնեմ էլ երևի, հա, բայց այդտենց վարկով դուք ուղղակի վարկաբեկում եք համ այս կողմը, որը որ դեմ է իշխանապողությանը, համ այն կողմը, մի հատ այն կողմին նայեք, Սրբազանին նայեք, ասենք այն կողմը, ինչ ասեմ, այն մարդ էր, որ ասում էր, այն ով որ ցանկանում է, այն սակրավորը, որը ականա զերծի այդ տարածքները, թող այդ ականների վրա պայթի, ցանկանում է, որ հայ զինվորը հրամանը կատարելիս պայթի դիակը բերեն մորը։ Ժողովուրդ, դուք հասկանում եք, որ մենք արդեն բոլոր սահմանները անցել ենք, եւ որ հոգեվորականը գոռում է վրեժ, կամ ասում է իշխանապողություն ապե, տեսնում եք, սահմանությամբ չի ստացվում, ուրեմն պիտի իշխանապողություն ունենանք, վերջ, հբը ինչ խնենք, պես պդինենք, հբը կրոնապետություն կուզենք մենք, վերադառնանք մեր ազգային արժեքներին, պապ թագավորի վախտերն է, էլի, երևի, այն ժամանակ էր, չէ, պետության ու կրոնի կռիվ։ Այդ դրա համար էլ, այս որ ասում են ապելության մտնոր բան, այդ խոսքերն էլ արդեն բանա, իմաստա զրկվե, մենք ուղղակի դառել ենք ինչ-որ նախնադարյան ժամը ցեղ ենք դառել մենք, որը այդտենց արժեքներով է ապրում, ու այդ արժեքներով մենք ուզում ենք ինչ-որ երկիր կառուցենք, բան, ապամ բոլորին թվում է, թե ինքը ճիշտ է, ու դա միակ ճիշտն է, բան, ունենք, ես համաձայն չեմ Սրբազանի հետ, եւ ասենք միանամ այդ լագերին, ասենք նախին դինոզավրների բաների հետ, բան, չէ, ասենց բաների հետ, կամ դեմ նախ առաջի հերթին համաձայն չեմ, որովհետև Մոսկվայից դաբրոյա զգացվում է
Մոսկվայի խոսույթը, իրանք ասում են, որ հայ ժողովուրդը ցանկանում է ձերբազատվել, արժանապատիվ ապրել, բան եւ այլն, իսկ ես վատ իշխանությունը չի թողնում, հա, եւ այն ինչ որ քո հակառակորդը թշնամի չասեմ, այսօրվա դրությամբ ոչ բարեկամական երկիր է Ռուսաստանը, եթե ինքը դաբրո է տալ, ուրեմն դա արդեն ինձ համար օքեյ չի, այտենց ասեմ, որ միանգամից բոլորը հասկանան։ Այդ մեկ, երկրորդը, ինձ համար սրբազաններ չկան, սուրբ մարդ չկա, մարդը քանի ունի աղիստ ամոքսային տրակտ, ինքը արդեն սուրբ չի, վերջ, ես չեմ ընդունում այդ ամեն ինչը, ամենևին էլ չվիրավորելով ոչ հայ եկեղեցին, ոչ, ասենք, չգիտեմ, այդ ինստիտուտը որպես ինստիտուտ եկեղեցին, շատ կարևոր ինստիտուտ է հասարակության համար, ու հայապահպանությամբ զբաղվում դուսը եւ այլն, մեզ շատ երկար ժամանակ պետություն չէինք ունեցել, ինքնա ղեկավարել, ու եւ այլն, այ մեր բան դեմոգոգիայով չզբաղվում, գիտեք այդ ամեն ինչը, հա, իդեպ մի բան ասեմ, գիտեմ իար կթաղեք ինձ հիմա, բայց ես ասացի իմ ունիցիետ ունեմ, գիտեք, որ Գարեգին երկրորդ կաթողիկոսը մեր Ռոմի պապին հավասար ինստիտուտա, անձը թողնենք հանգիստ, Ռոմի պապը եւ մեր կաթողիկոսը նույն նժարի վրա է թղթերով, հա, ասես ասած աշխարհում, որպես առաջի քրիստոնեական պետություն, որպես բան, ասենք, իրանք Երուսաղեմում էլ շատ արտոնեություններ ունեն, ու եւ այլն, եւ երբ որ մեր հայրենակիցները սոված էին այնտեղ 9 ամիս բլոկադա, չեմ ասում ձեն չհանեց, բան, այդ պարզա ու ձեն չհանեց, բայց գիտեք ինչ կարար աներ, օրինակ, օրինակ կարող էր թռել Ռոմ կամ չէ Վատիկան, որտեղ Ռոմի պապն ասաց իրա կոլեգան, գնար ասես սենց բան, ես մարդասիրական ակցիա եմ ուզում կազմակերպեմ, քրիստոնեական աշխարհը ոքե բանանեմ, կոչ անեմ, որ աղոտ կանի մեր հայրենակիցների համար, որոնք որ դե հիմա տենց ոչ բժշկական օգնություն ունեն, ոչ հաց ունեն, ոչ ջուր ունեն, ոչ բան, թշնամական լագերում նստած են եւ իրանք իրանց երկրում պատանդ են, կարար աներ, չէ, ինչի՞ չարեց, հիմա եթե բերանց 6-8-ի վրա բացեմ, ինչի՞ չարեց, պետք է ասեք, արա դու սրբություն չունես, արա դու ով ես, բան եւ այլն, չէ, ոչ մի բան չեմ ասում, ուղղակի փաստ եմ շեշտում, որ չարեց, ահա, հենց այդ կարա, դրա համար ես եկեղեցու չեմ միանում, ասկի հիմի նույն ձևի այդ աղջկան, որին թաղեցիք, կարակ հարցնեք, իսկ ինչի ես ուզում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ինքն էլ կասի, որովհետև միա կողմանին զիջումներ է անում, որովհետև ասենք, դժվար թե այդ աղջիկ այդքան բան հասկանար, բայց դե ասենք, կասեր, որովհետև ասենք ինքը նույն հապկի ֆինանսավորումը կասեցրել է, որովհետև հապկի հետ համաձայն չի, նաև չի մասնակցում հապկի զորավարժություններին, գագաթաժողովերին եւ այլ, հիմա ֆինանսավորումն է կասեցրել, բայց դուրս չի գալի հապկից, իր դուրս չի գալի, դրա համար ուզում իրա հրաժարական, այդ աղջիկը անունից եմ խոսում, էլի այդ դերասանուհի, հա, կարա չէ՞ դες բան ասեր, դրա համար եմ ուզում հրաժարական, ու սխալ է ասում, ճիշտ է ասում, ես էլ եմ ուզում հրաժարական, ես էլ, բայց ես չեմ միանում սրբազանին, որովհետև կասկածներ կա, որ սուրբ չի, ահա, սխալ եմ կարծում ես, բայց չեմ միանում, հիմա ինչ թաղենք իրար ժողովուրդ, դա ինչ մոտեցում է, հիմա այնտեղ ես կոլեգաներ ունեմ, որոնք որ շատ են ճանաչում են, որոնք որ դեմ են, ուզում են Փաշինյանի հրաժարական եւ այլն, հիմա հենն եմ քրֆեմ, ասեմ, բան, ժողովուրդը Նիկոլ այսօր կա, վաղը չկա, սրբազանը առավել եւս, բայց այդ մարդկանց հետ չեք մտածում, որ մենք աշխատելու ենք, ապրելու ենք նույն քաղաքում, կարողանում ենք տեղը նկարվենք, կարողam ինձ պետք լինի ներկայացման համար մեկը երկ գրի, կամ ինձ պետք կլինի, ասենք, ինչ-որ միտեղ խաղամ, կամ չգիտեմ, կամ իրանք խաղան մոտս, կամ, ասինքն, ես չեմ ասում, այդ կամուրջները վառելը, այդ իրարերեսի թքելը, թաղելը իրար, դա որտեից եկավ, ո՞նց կարելի է տենց ապրել, ես դա չեմ կարող հասկանալ,
Հիմա թեման մի քիչ փոխենք, ասում ենք միավորվենք, օ հայ ժողովուրդ, ձեր մեր փրկությունը մեր միասնական ուժի մեջ է, բան մենք շատ պրիմիտիվ ենք հասկանում։ Անենց ոնց որ սրբազանները հասկանում են աստվածաշունչը, հա, ոնց որ ասենք բանը աստված, ասենք մարդուն կավից ստեղծեց, հու արեց, շունչ տվեց, յոթորում աշխարհ ստեղծեց, կողը փոկեց, Եվային ստեղծեց, բամա, դա դա պրիմիտիվ բաներ կա, չէ՞ ասենք, նույնիսկ ինձ համար պրիմիտիվ է ասենք, եթե ասենք խոսենք աստվածաբանական թեման, դա ինձ համար շատ ինտիմ թեմա է, ես չեմ ուզում ասենք խոսել, որովհետև ես իմ պատկերացումները ունեմ Աստծու եւ այսպես ասած այս աշխարհաշինության մասին, հա, ագնոստիկ եմ, ասենք։ Բայց մենք շատ պրիմիտիվ ենք հասկանում ամեն ինչը։ Միացյալ ուժը դա չի նշանակում, որ սաղ պիտի նույն ձևի մտածեն։ Ընտանիքում անգամ տենց չի լինում։ Ոնց կա երկիրը, եկա 3 միլիոն երկիր, մի 6-7 միլիոն է դուս է, միասին նույն բանը մտածեն։ Տենց չի լինում։ Այ հիմա ստեղծվել է ինչ-որ մի հատ հարթակ։ Ստեղծվել է հարթակ, Եվրոպա մեծ կուսակցությունները իրար միանում են, սկսել են այդ process-ը։ Եվրոպական կուսակցությունը, հանրապետության կուսակցությունը, քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունը, հանրապետություն կուսակցությունը միացել են իրար, ստեղծել են ինչ-որ մի հատ հարթակ։ Դե անձամբ ճանաչում եմ նա Տիգրան Խզմալյանին, որտեղ կոլեգա սա, անգերս սա, գիտեմ շատ պարկեշ նորմալ գրագետ, եւ իդեր իմ բոլոր իմացած, ասենք, ռեժիսորներից ամենագրագետ մարդը ինքն է, հա, շատ լավ սցենարիստ է, ռեժիսորը եւ այլ։ Ինչպեսի քաղաքական գործիք է, չգիտեմ։ Այն բնատածներին առավել եւս չգիտեմ, հա։ Բայց ստեղծվել է ինչ որ ըստ գաղափարների ինչ որ մի հարթակ, եթե ձեզ մոտ է այդ գաղափարները, եվրոպական, հա, Եվրոպայի հետ ինտեգրացիա, ազատականացում, բանի էկոնոմիկայի, որ ասենք ավելի շատ դիվերսիֆիկացիա, հա, որ ստեղել առևտուր անենք, ընդդեղել անենք, բան եւ այլ, կամ միայն Եվրոպայի հետ անենք, պաշտպանության ոլորտը, որ ասենք Եվրոպայի հետ զարգացնես, ոչ թե Ռուսաստանի, հա, եթե դա ձեզ մոտիկ է, եկեք դե աջակցեք կամ հարեք կամ սիմպաթիա ունեցեք ինձ նման, եթե չէ, հարդ չկա, ուզեցեք մտնել Ռուսաստանի մեջ, գնացեք սրբազանի մոտ, ասեք ախպեր ջան, մենք էլ ասենք, բայց մի թաղեք իրար, ժողովուրդ, թաղում եք իրար, ախր է, հանուն ինչի, այս անտեր երկրի մեջ ենք ապրում, բոլորս պուճուր 29800-ը ինչ է, հետը չի մնացել, համաձայն չեք, ասեք խեք թաղում իրար, այս դա չեմ կարողանում հասկանալ։ Եվ դա միշտ դեմ եմ եղել։ Գիտեք, ոչ մեկ ոնց որ ասում են Սուրբ չի կարողա, ես էլ եմ ինձ թույլ տվել մեկ-մեկ ինչ-որ տես քֆուր անեմ, ասեմ կամ ես ինչ, բայց քանի գնում սրվում է այս վիճակը, ու ես գիտեմ, դա հիմա որ ասեմ, կասեք միստիֆիկացիաների գիրքը ընկած, որ դա թշնամին է անում։ Մեր մեջի թշնամուն սնուցում է դրսի թշնամին, դրսի թշնամին Թուրքիան է, Ռուսաստանն է, հասկանում եք, ինքն է այդ պարակտումը գցում, ինքն է այդ նարատիվները տարածում, հասկանում եք, տեսեք, միանգամից Մոսկվայից միանգամից ինչ էր ասում, ասում են խեղճ հայ ժողովուրդ, Զախարովային, որ լսում ես, ուզում ես լաց լինել, ասում է, ես ինչքան հուզված եմ, բեդնի արմյանսկի նարոդ, այդ ուրեմն դեղ հավաքվածները մի ասենք, այսօրվա դրությամբ մի 2000 ընդհանուր մի 30 կամ 100,000 թող լինի, այդ արմյանսկի նարոդ, ուզում ա ազատվի ես լուծից, բայց չի կարում, մի գուցե օգնեք, կանաչ մարդիկ ուղարկեք ստեղ, որ օգնեք մեզ, ազատագրեք վերջապես մեզ, հասկանում, դեից է գալի ժողովուրդ, այդ ատելությունը դեից է գալի, մենք էլ գեներացնում ենք ու իրար ատում ենք, չգիտեմ, ես դրա կողմնակիցը չեմ, ինչի համար եմ ուզում ավելի շատ Եվրոպայի հետ ինտեգրացիան, քան թե Ռուսաստանի, կարծում եմ պարից էլ պարզ է, ես ինչ չեմ տեսնում Լուկաշենկոյի և Պուտինի բանի
շրջապատում։ Լուկաշենկոն նա գնացել է Ադրբեջան, խոնարհվում է բանի Ադրբեջանի, ասեմ, գերեզմաններում, այդ ասենք շախիտների բան եւ այլն, եւ լացում էր, որ ինչ լավա, վերջապես ազատագրվեց պետածած Ղարաբաղը եւ այլն, Ալիևին էլ հաջողացած էր, ի՞նչ գիտեմ, ինչ արեց, դե հասկանում ես, փողա պետք, բանա պետք, ասեն գնացել է, տենց ասենք, ես ինձ այդ լագերում չեմ տեսնում, դուք տեսնում եք, գնացեք Սրբազանի մոտ, հարկ չկա, գնացեք, կամ գնացեք մտեք ԿՊ-ի մի տեղը, հարց չկա, մտեք, ասեք, հա, ես ռիվ ԿՊ-ն ան հարց չկա, բայց իրան մի սպանակ, իմ ասածը դա, այս եթերը ընդհանրեն դրա համար է, որ առանց այդ քիչ ենք փոքր բոյով, քթով կամ օպերացիա արած քթերով, մազոտ աշխարհում մեզ առանձնապես տենց չեն բանանում, էլի ընդունում, չեն սիրում, այդ սա ստիզ բաներա, որ օօ հայրը, գիտեք ինչ է, հայրը ոչ մի բժող, մենք ոչ մի բան ենք, այսօր մենք ոչ ինչ ենք, հավատացեք, ոչ ինչ, հա, այն անհատները, որ կան, հայ մշակույթի հետ կապ չունեն, այդ անհատները եթե չընդնեին ուրիշ մշակույթ, իրանք անհատ չէին դառնա, ոչ Շառլազնաուրը, ոչ Անրի Վերնոն, ոչ, չգիտեմ, Վիլյամ Սարոյանը, ոչ Արամ Խաչատրյանը անգամ, հա, որ Մոսկվայում ասոր է, եկեք ծուրը նստենք, դուրս խոսենք, այսօր մենք որպես պետություն ոչինչ չենք ներկայացնում մեզնից, եւ իրար սպանելով, իրար երեսի թքելով առավել եւ ուր, հա, ուր է սա, ուր է սուրահես, ուր է կնոպքեն, հա, հեսա, հա,